Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ժողովուրդ օրաթերթի լրագրողի հետ զրույցում սկանդալային հայտարարություն է արել։ Նա փաստացի ասել է, որ իր հարսը Անի Գևորգյանը ստիպված է եղել ընդունել իր մեղքը, որպեսզի ստեղծված իրավիճակը հանդարտվի, դրանից հետո նոր գործը դատարանում կքննվի։ Այո, ճիշտ եք ասում, իմ եղբոր ընտանիքը կայացրել է այդ որոշումը, գնացել է այդ ճանապարհով, որպեսզի հետագայում դատարանում քննությունը շարունակվի, ասել է Ալեն Սիմոնյանը։ Նա կրկին կասկածի տակ է դրել իրավապահների աշխատանքը, կանխատեսելով, որ այս գործն էլ դատարանում կկոտրվի, ինչպես շատ այլ գործեր, եւ իրավապահները սխալվել են։ Իրավունք թերթը գրում է. Հետընտրական զարգացումներով պայմանավորված Վարդան Ղուկասյանը որոշել է մինչև ապրիլի 16-ը ձայն ծպտուն չհանել։ Նույնը հրահանգել է թիմակիցներին ասելով. «Սուս մնացեք, որ փոզմիշ չանենք նախնական պայմանավորվածությունը, թող 16-ն անցնի, հետո լիքը խոսելու բաներ կան»։ Նրան մոտ կանգնած աղբյուրները ասում են, որ Վարդան Ղուկասյանը այնքան է տարվել քաղաքապետի պաշտոնով, որ հրահանգել է հարազատներին մոռանալ առհասարակ Մարտունի հետ կռիվները ու նոր էջ բացել Գրիգորյանների հետ։ Հրապարակը գրում է. ՔՊ-ում խուլ ընդվզում է ինչպես եւ ինչու Անդրանիկ Քոչարյանի հարցը հետաձգվեց։ Նախորդային ՔՊ խմբակցության նիստում պետք է որոշեին կողմ են թե դեմ Քոչարյանի հարցով էթիկայի հանձնաժողով ձևավորելուն։ Սակայն նիստին մասնակցող պատգամավորները տեղում իմացել են, որ հարցի քննարկումը հետաձգվում է։ Ասվել է, որ ընդդիմության ներկայացրած նախագիծը պետք է նախ պետաիրավական հանձնաժողովը քննարկի, եզրակացություն տա, նոր հարցը բերվի խմբակցություն։ Ազգային ժողովի ՔՊ խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի մամուլում հայտնի շիշ բռնողի եղբայրը Նաիրի Սարգսյանը, որը եղել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի օգնականը, դիրքավորվել է բիզնես դաշտում եւ իր իշխանական կապերն օգտագործում է իր գործատուի գործերը առաջ տանելու համար։ Խոսքը GTB ընկերության շահառու Գրիգոր Տեր-Ղազարյանի մասին է։ Ըստ ժողովուրդ օրաթերթի վերջինս աշխատանքի է անցել GTB Holdings-ում, որը մամուլի ուշադրության կենտրոնում է հայտնվել կրկին սկանդալային եւ ուշագրավ փաստերով։ Այդ ընկերությունը Կոմիտասի շուկայի սեփականաշնորհման եւ հյուրանոցային համալիրի կառուցման հեղինակն է։ Նաեւ Կասկադի կիսատ մնացած հատվածի կառուցումն է նրանց տրվել ձևական մրցույթով միանձնյա որոշմամբ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Գլխավոր դատախազությունը ընդդիմադիր պատգամավորների հետ ապօրինի ծագում ունեցող գույքերի վերաբերյալ վարույթները կարճում է, ըստ էության չկարողանալով հիմնավորել, որ նրանք ապօրինի գույք են ձեռք բերել։ Ըստ ժողովուրդ օրաթերթի գլխավոր դատախազությունը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Ղազարյանի վերաբերյալ որոշում է կայացրել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականացման վարույթը դադարեցնելու մասին։ Սակայն վարույթը դադարեցնելու հիմնական պատճառը այն է, որ ըստ էության նրանք չեն կարողացել հիմնավորել այդ վարույթները։